Այսօր մասնակցելով այս քննարկմանը եւս մեկ անգամ ըստ էութիական ապացույցները տեսանք, որ այս ողջ գործընթացը որ իրականացվել է տարբեր անուններ դնելով, շկզբում վերարտադրություն, հետո վերականգնում, հետո էլի ինչ տարբեր բաներ, այս ամենը հստակ ուրվագծում է Հայաստանի գործող քաղաքական իշխանության հակասման դարական ընդհացի մասին։ Երկրորդ կարևոր հաստատումը, որ ունենով այսօրվա քննարկման ընթացքում ունեցանք այնը, որ թեև Հայաստանի կառավարությունը մշտապես հայտարարում է, որ սինխրոնիզացված պետք է գնան ցց ընդհացները, բայց ակնհայտ է, որ անտեսելով այդ հանգամանքը, այն հանգամանքը, որ ճշնամի երկիրը ոչ միայն չի պատրաստում, այլ նաև անընդհատ խորտում է իր ամնատարբեր ռազմաքաղաքական ներգրավվածությունների ու պատասխանատուների շրջերով Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, նկատմամբ իր ոտնձգությունները չի թաքցնում։ Հայաստանի գործոր քաղաքականությունը հլուհնազանդ գնում է անընդհատ հриչումների։ Եպատական չի, որ երբ որ կոնկրետ հարցադրում են կատարում, իսկ ինչով է բալինարված գախտնության ես շղարշի ընդհանձը կառավարության ներկայացուցիչը տև հիմնավորում է որ պետք է ադրբեջանը այդ համընդհանձ գնալ, բայց ակնհայտ է որ ադրբեջանում որևէ զարգացում չկա այս ուղությամբ։ Եվ հետևաբար սա նույնպես շղարշը քողարկելու համար մեր անդդատ նոր ռեժիմները։ Մեկ դե, այլ կարևոր հաստատում էլ այս ոչ գործընթացը հաստատակված Հայկական համնադրական բնույթը իր հաստատումը ստացավ նաև համնադրական դատարանում, որտեղ կատարվեց ուղակի քաղաքական պատվեր Գործող իշխանության կողմից։ Անդրադառնալով եւ փորձելով հوصելի դարձնել Հայաստանի ստեղծման ցննդյան 파ստա թուղթը, Հայաստանի անկախության մասին հրճակագիրը եւ կերտ զիրախավորումներ դնելով հրճակագրին վրա ու ստերցելով արեստական հարկադրումներ Հայաստանի Հանրապետության հետ, հանրապետական դատարանը ըստեյության կատարեց քաղաքական պատվեր, ինչն անթույլատրելի է եւ անընդունելի։ Որպես Հայաստան խմբակցության քարտուղար, ոսում եմ նաեւ տեղեկացնել մեր հանրությանը, որ առաջիկա ժամերին հաշվի առնելով այս ողջ գործընթացը, ինչպես նաեւ այսօր այս դալիճում նաեւ հնչած պատասխանները դրված հարցերը ինչេះված գնատակաները բմբաքշունը հանդես գգա հստակ հայտարարությամբ թե գնատականի եւ թե նաեւ այլ հարցերի հետ կապված աննա գրիգորյան